Օրհնյալես Տեր, մեր հայրերի Աստված, հավիտյանս գովյալ և փառավորյալ է քո անունը, որովհետև դու արդար ես այն ամենի մեջ, որ բերեցիր մեզ վրա։ Քո բոլոր գործերը ճշմարիտ են, քո ճանապարհները ուղիղ և քո բոլոր դատաստանները արդար։ Դու ըստ ամենայնի արդար արեցիր այն, ինչ արեցիր մեր և մեր հայրերի Սուրբ Քաղաք Երուսաղեմի նկատմամբ, որովհետև ճշմարտությամբ և արդար կերպով արեցիր այս բոլորը մեր մեղքերի պատճառով։ Քանի որ քո դեմ ապստամբելով մեղանչեցինք և անօրինություն գործեցինք, մենք առավել մեղանչեցինք նրանով, որ քո պատվիրանները չլսեցինք, չպահեցինք քո պատվիրանները և այնպես չարեցինք, ինչպես պատվիրեցիր մեզ, որպեսզի լավ լիներ մեզ համար։ Այն ամենը, ինչ բերեցիր մեզ վրա, և այն ամենը, ինչ արեցիր մեր նկատմամբ, արդար դատաստանով արեցիր։ Մեզ մատնեցիր մեր անորեն, խիստ և ապստամբ թշնամիների, բոլոր երկրների ամենից ավելի անիրավ և չար թագավորի ձեռքը։ Իսկ այժմ չենք կարող բանալ մեր բերանները, որովհետև մենք քո պաշտոնյա ծառաները ամոթահար եղանք և նախատինք կրեցինք, բայց դու անուն քո անվան մեզ իսպար մի լքիր, մի ցրիր քո ուխտը և մի հեռացրու քո ողորմությունը մեզանից, անուն քո սիրելի Աբրահամի, անուն քո Իսահակ ծառայի և անուն քո Սուրբ Իսրայելի, որոնց ասացիր, թե պիտի բազմացնես նրանց որդիները երկնքի աստղերի չափ, և այնքան, որքան ավազը ծովի ափին։ Արդեր, բոլոր ազգերից ավելի տկարացանք մենք, և այսօր տարապում ենք ամբողջ աշխարում մեր մեղքերի պատճառով։ Այժմ, այս ժամանակներում չկա իշխան, մարգարե և առաջնորդ, ոչ ողջակեզ, ոչ զո, ոչ զոհաբերություն, ոչ խունք և ոչ էլ քեզ երախայրիկ մատուցելու տեղ ողորմություն գտնելու համար։ Այլ կոտրված սրտով և տառապած հոգով թող ընդունելի լինենք խոյերի և արջարների, ինչպես նաև բյուրավոր պարարտգարների ողջակեզների նման։ Այդպես թող լինի մեր զոհաբերում այսօր քո առաջ և կատարյալ լինենք քեզանից հետո, որովհետև քեզ վրա հույս դնողները ամոթով չեն մնա։ Արդ գալիս ենք դեպի քեզ մեր ամբողջ սրտով, վախենում ենք մենք քեզանից, քո բարեհաճությունն ենք խնդրում։ Ամոթով մի թող մեզ, այլ մեզ հետ բարվիր ըստ քո հեզության, ըստ քո մեծ ողորմության, Տեր, փրկիր մեզ ըստ քո հրաշալի գործերի և փառք բեր քո անվանը։ Թող ամոթով մնան բոլոր նրանք, ովքեր չարիք են պատճառում քո ծառաներին, թող ամաչեն իրենց բոլոր բռնություններից, նրանց զորությունը թող խորտակվի, և թող ճանաչեն, որ դու ես միակ Տեր Աստվածը և փառավորյալը ողջ Տիեզերքում։